Հայաստանը Ադրբեջանի հետ ապաշրջափակման հարցով բանակցություններ է վարում, տարբեր առաջարկներ է ուղարկում ադրբեջանական կողմին, այդ մասին վարչապետն է հայտարարում, որ առաջարկները տարբերաբար առաջարկում են։ Հիմա ես ուզում եմ ձեզ հարցնել, քանի որ այստեղ շատ քննարկումներ, ինչ-որ խնդիրների մասին բարձրաձայնումներ կան, ուզում եմ հասկանալ Հայաստանը այն ռեժիմը, որ առաջարկում է Ադրբեջանի, նախ ձեր կառույցը վստահաբար այս քննարկումներում կամ այս առաջարկների նաև որպես մարմին, որը հետո խնդրին առնչվելու է, տեղյակ է, ինչ կոնկրետ մեխանիզմ է առաջարկվում Ադրբեջանին իրենց տարածքից Հայաստանով իրենց մյուս տարածք անցնելու համար։ Խոսքը այստեղ հենց գնացքների մասին է, որովհետև այս փուլում հենց գնացքների մասով են առաջարկները, այսինքն երկաթգծի շահագործման մասին է։ Ինչ ռեժիմ է։ Այն ինչը հրապարակման ենթակա է, կարծում եմ եւ վարչապետը եւ Աշտանքային խմբի ղեկավար համապատասխան փոխվարչապետը հրապարակում է։ Ես ընդհանրապես տարբեր առիթներով եղել է դրա մասին խոսել ենք, այդ թվում նաև բարբերաբար ինձ հարց են տալիս Թուրքիայի սահմանի բացման հետ կապված։ Մենք մեր խնդիրը մաքսային վերահսկողությունը կազմակերպելն է ցանկացած սցենարի դեպքում։ Այդտեղ խոսում ենք օրինակ ապաշրջափակման մասին, սահմանների բացման մասին, ուղղակի պետք է այդ սցենարներին պատրաստ լինել։ Հիմա ես հստակ ասել եմ, որ մենք սցենարներին պատրաստ ենք այն առումով, որ ունենք օրինակ նույն մարգարայի կետը ունենք համապատասխան սարքավորումներ եւ գործիքներ, որոնք հնարավորություն կտան ցանկացած սցենարի ադապտացվել եւ մեր մաքսային վերահսկողությունը իրականացնել։ Սրա մասին է խոսքը, էլի։ Հիմա եթե խոսքը կոնկրետ հայ-ադրբեջանական այդ երկաթգծի շահագործման մասինն է, եթե այստեղ օրինակ կողմերը հասնեն քաղաքական համաձայնության եւ արդեն երկաթգիծը գործի, մաքսային վերահսկողության հնարավորություն ՊԿ ունենալու է, այսինքն այդ գնացքները, որոնք անցնելու են Հայաստանի տարածքով, ամբողջությամբ այդ բեռների մասին, պարունակության մասին ինֆորմացիան դուք ունենալու եք եւ խնդրի դեպքում ունենալու եք նաեւ լծակ այն ստուգելու։ Այսինքն այդտեղ ոչ մի։ Տեսեք, ցանկացած հարց, որ քննարկվում է եւ խոսվում ենք Հայաստանի սահմանի հատման մասին, այո, այդտեղ կա մաքսային վերահսկողության հարց եւ միշտ մաքսային վերահսկողության հարցը լինում է օրակարգային հարցերից մեկը, թե ինչպես է կազմակերպվելու։ Այդ տեսանկյունից ես ասացի, սցենարներին պատրաստ ենք, իսկ կոնկրետ այդ խոսակցությանը ես տեղակ չեմ։ Իսկ այդ դեպքում երբ մյուս անցումների դեպքում ինչով է տարբերվելու սա։ Այդ դյուրացումը ինչ է նշանակում, կբացատրեք տեխնիկապես նաև։ Կան տարբեր քննարկումներ, որոնց արդյունքները ինստիտուցիոնալ ձևով հրապարակվում են համապատասխան Աշտանքային խմբի ղեկավարության կողմից։ Երբ որ նման հրապարակումներ կլինեն, կլսեք։ Իսկ դյուրացում ասելով, եթե ընդհանրապես, տեսեք, եթե որպես որն է դրա պրակտիկան, հիմա էլ մենք կյանքում ունենք, ասենք մենք մեր կյանքում ունենք ռիսկերի համակարգ, որտեղ ավտոմատ կերպով ինչ որ ցուցիչներ ուսումնասիրելով մեր համակարգը ինչ որ ապրանքներ ուղարկում է կանաչ ուղի, ինչ որ ապրանքներ դեղին ուղի, ինչ որ ապրանքներ կարմիր ուղի։ Դրանք ինչ են նշանակում։ Դրանք օրինակ կանաչ ուղի գնալը նշանակում է, որ առանց որևէ խնդրի կարող է անցնել սահմանը, որովհետև հայտարարագիրը նախորդ դրացվել է, որևէ ռիսկ չկա տվյալ ապրանքի հետ եւ ինքը սահմանը անցնում է։ Կամ օրինակ ավտոմատ բաց թողնման համակարգ ունենք, արդեն պիլոտավորեցինք, որտեղ էլի այդ ցուցիչների ուսումնասիրության արդյունքում ներմուծումը ավտոմատ բաց է թողնվում սահմանին, որտեղ մենք տեղեկատվություն ունենք, որ ինքը ռիսկային չէ։ Այո, եւ ընթացքում որևէ միջամտություն չի։ Այսինքն չի լինում այնպես, որ օրինակ մենք չգիտենք ինչ են ասում սահմանին եւ ավտոմատ բաց ենք թողնում։ Այսինքն այդ մեխանիզմները վաղուց կան։ Հիմա եթե օրինակ խոսքը կոնկրետ Ադրբեջանի դեպքում է, երբ որ դուք տեսնեք այն բեռը, որ անցնելու է, տեսնեք խնդիր, դուք հանգիստ կկարողանաք այդ բեռը ստուգել եւ թույլ տալ կամ թույլ չտալ, այստեղ որևէ իրավազորության մեր իրավասությունների շրջանակներում մաքսիմալ վերահսկողությունը անելու ենք այնպես, ինչպես անում ենք հիմա ցանկացած սահմանի դեպքում։ Հիմա այդ ռեժիմը մենք ում հետ ունենք, այդ ասած որ հայտարարագրերը մեր բոլոր բաց սահմանների հետ, Իրան, Վրաստան։ Բայց այդ դեպքում ինչն է, որ մենք ինչ ենք առաջարկում Ադրբեջանին, որ օրինակ մյուս կողմերին։ Դրա մասին ասացի, իմ տիրույթում չէ, դա արդեն ավելի շատ թե ինչ սցենար կքննարկվի եւ կհայտարարվի դրա մասին։ Եվ պարոն Հակոբյան, ներողություն մեկ հարցել, Վրաստանում տեղի վերջի հարցը ու գնամ ես։ Վրաստանում տեղի ունեցող արդյոք ձեր կարգավորման տիրույթում է թե ոչ բեռների արտահանման հետ կապված եւ ինչպես պետք է այդ խնդիրը լուծվի, որովհետեւ նաեւ դա ինչ որ առումով հարկային մուտքերի հետ կապված է խնդիր տալու շատ գործարաններ հիմա աշխատողներին ուղարկել են տուն, արտադրությունը դադարեցրել են, այդ հասկացաք ինչ եմ ասում։ Լավ նորություններ կան, որովհետեւ արդեն բեռները տեղաշարժվում են դեպի Ռուսաստան,
արդեն վերջին օրերին սկսել է այդ process-ը, ոչ թե ինքը բազմակողմանի հարց է։ Այսինքն երբ որ մաքսային սահմանով անցնում է, ինչ որ տերմինալով վերահսկողություն են իրականացնում եւ եթե ինչ որ ապրանքի մեջ փորձաքննություն անելու կարիք կա, հիմա փորձաքննության մասին է, այսինքն Վրաստանի մեր գործընկերները փորձաքննություն են իրականացնում եւ այդ փորձաքննության արդյունքներով հասկանում են ինչ անեն, բայց լավ նորությունը նա է, որ արդեն հոսք կա։ Այսինքն ինքը ոչ թե ՊԵԿ-ի տիրույթի հարց է որպես այդպեսին, այլ ՊԵԿ-ին առնչվում է այնքանով, որ ինքը սահմաններ է հատում եւ մաքսային վերահսկողության շրջանակներով է անցնում։ Բայց եթե Վրաստանի տարածքում չի իրացվելու օրինակ այդ կոնյակը, ինչ կարիք կա ուսումնասիրել։ Ընդհանրապես, տեսեք, սովորաբար տարանցիկ ռեժիմների դեպքում համեմատաբար մեղմ են լինում։ Ժամանակ առ ժամանակ տվյալ երկիրը իր հայեցողությամբ որոշում է ինչ որ փորձաքննություններ անել, հիմա այս պահին այդ իրավիճակում ենք։